հրաշք գույնը։ Պատրաստում եմ գեղեցիկ, օգտակար, առողջարար հյութ, չիչխանի հյութ։ Արևի ուժով հասունացած այս չիչխանը մենք հավաքում ենք աշնան վերջի ամսին։ Չիչխանը հարուստ է վիտամիններով և բնական էներգիա կա յուրաքանչյուր հատիկի մեջ։ Ճիշտ է, հավաքելը, մաքրելը դժվար է և շատ աշխատարար է, բայց երբ արդեն վայելում ես հյութը, դա հրաշք է, դա հյութերի թագուհին է։ Չիչխանը լավ լվացել եմ, հեռացրել ենք ավելորդ տերևները, հարիչի օգնությամբ հարել եմ և մաղի միջոցով քամել ենք, հեռացրել ենք կորիզներն ու կճեպները։ Յուրաքանչյուր կիլոգրամ հյութին ավելացրել եմ 2 կիլոգրամ շաքարավազ։ 2 օր անընդհատ խառնելով ստացել ենք այս գեղեցիկ, հետաքրքիր զանգվածը։ Նայեք, ինչքան գեղեցիկ է գույնը, ինչքան սիրուն է ստացվել։ 2 օր հետո լցնում ենք տարաները և փակում ենք։ Ձմռանը վայելում ենք այս թթվաքաղցր, հիանալի և առողջարար հյութը։ Ասեմ, որ կճեպներն ու կորիզն էլ դեն չեմ նետել, ավելացրել եմ ձիթապտղի ձեթ, թողել եմ մի քանի ամիս հետո կստանանք որոշ չափով չիչխանի ձեթ։ Չմոռանաք բաժանորդագրվել իմ էջին և սրտիկ էլ հետևեք, որպեսզի բաց չթողնեք հաջորդ հետաքրքիր